Մի քանի տարի առաջ բոլորովին պատահաբար կարդացի Աշոտ Խաչատրյանի հոկտեմբեր բանաստեղծությունը եւ այնքան էի տպավորվել, որ հրապարակեցի Facebook-ում եւ լի շատերը հավանեցին, շատերը կիսվեցին եւ դա անցկալեցինք եւ գնահատեցինք որպես մարդումենության, սարսափի եւ այլն գեղեցիկ ընդհանրացումներով բանաստեղծություն։ Պատերազմի այս օրերին կրկին էլի պատահաբար կարդացի Աշոտ Խաչատրյանի նույն բանաստեղծությունը եւ հանկարծ հայտնաբերեցի, որ բոլորովին այլ կերպ եմ ընկալում այն ասելիքը, որ կա այս բանաստեղծության մեջ։ Բանաստեղծությունները, որը կարտես հենց այս օրերին գրված լիներ, ընդ որում Բեռնագինն էլ հոկտեմբեր եւ առարկայաբար արտացոլում էր այն ապրումները, զգացողությունները, իրավիճակները, որ ապրում ենք հենց այս հոկտեմբեր ամսին։ Թափես պատերազմը փոխում է շատ բան, փոխում է ընկալումների մեջ, փոխում է վերաբերմունքների մեջ եւ բնականաբար փոխում է նաեւ գրականության մեր ընկալումը, իր հերթին նաև գրողն է որոշ ընկալումներ փոխում եւ ըստ այդ ընկալումների թելադրանքով է սկսում ստեղծագործել։ Սա փոխում է նաև արժեքանության որոշակի դաշտ։ Ահա պատերազմի նրա վերած ընկալումների զգացողությունների շուրջ կփորձենք այսօր Հայկ Համբարձումյանի հետ քննարկել կամ զուգահեռ ընթերցել պատերազմի ընթացքում ընթերցած գրականությունը։ Ողջույն Հայկ։ Ողջույն։ Կարդում ես այս օրերին, կարողանում ես, եւ եթե կարդում ես, զգացել ես ընկալումների փոփոխություն քո մեջ գրականության։ Ընդհանրապես իհարկե ընկալումների իրականության նկատմամբ են փոխվել եւ մասնավորապես նաեւ արվեստի ու գրականության նկատմամբ շատ բաներ արդեն հետաքրքիր չեն թվում, շատ բաներ նույնիսկ տարօրինակ են թվում, որ այս օրերին դու կարող ես ընթերցել։ Իհարկե կարդում եմ, հենց պատերազմը սկսեցի ընթերցել, վերընթերցել Հորեղբորոս նկարիչ, քանդակագործ, բանաստեղծ 1994 թվականին Արցախում ծովված Գևորգ Համբարձումյանի բանաստեղծությունները, նամակները հատկապես, որոնք Արցախից են գրված, եւ տեսա, թե իսկապես հերոսները բոլոր ժամանակներում նույն իրավիճակներում նույն կերպ են թերևս մտածում, լավատեսություն կա, պատերազմի նկատմամբ պատելություն կա, նոր կյանք կառուցելու ձգտում կա, որ այս նամակներից հորդում է օրինակ, բայց նաև զուգահեռ ընթերցում էի 90-ականների սկզբի ժամանակակից պոեզիա, այսպես ասած, եւ հատկապես մի բանաստեղծություն կար, որ անընդհատ ինձ հետ է անկախ ժամանակից, եւ նորից, երբ որ ընթերցեցի, այնքան սուր զգացի այն, ինչ որ հեղինակը դերևս ցանկացել է ասել, եւ համապատեցի 1 տարի առաջ ուսանողների համար ընթերցում էի երեխաներ, որոնք չեն տեսել փառքաստո իհարկե այն պատերազմը, եւ նրանք չէին հասկանում ինչի մասին է խոսքը, եւ ես երկար մի 40 րոպե փորձում էի նրանց բացատրել։ Մի այդ բանաստեղծություն Վահագն Աթաբեկյանի շատ հայտնի մի գործ է, այն ժամանակ անընդհատ հնչող թերևս 93 թվականի նրա ժողովածուից մի հատված ընթերցեմ։ Ճակատագիր նահայր մատներով հող է, հեքիաթներից ծանոթ դևի նման, մեր կոկորդը սեղմած, պահանջում է զոհեր, միկում ջրի կամ միկում հողի համար, եւ ըստ հրանք ինքնազոհաբերում ընտրվում են զոհեր, նանուն, անուն, ու արալազների կարոտն ուղեղներում ջոկատներ են կազմում ու հեռանում, եւ ըստ հրանքի վանկարկում են իզեն երակներում ցավի աճող ծառավ, եւ արդյոք ով եմ ես, որ պիտի երազեմ, թե իմ աշխարհում կա բնական մահ։ Ահա սարսուր իհարկե տողեր եւ շատ ավելի սուր այս օրերին ընկալվող նաեւ հեղինակի վերաբերմունքը, մտավորական մարդու ինչ անի մտավորական մարդ այս իրավիճակում, ինչպես օգտակար լինի հայրենիքին, ինչպես արձագանքի այս իրադարձությունը։ Խոսեցիր նաև այն մասին, որ վերընթերցել ես Օրեղբորոս նամակները, ուցե ինտիմ հարց է, բայց խաղաղության օրերին անդրադարձել ես այդ նամակներին։ Խաղաղության օրերին նույնպես ընթերցում ենք, որովհետև Օրեղբայրը զոհվեց զինադադարից անմիջապես առաջ, երբ որ նամակներում էլ գրում է, որ այլևս կրակոց չկա կարծես, եւ արդեն տրամադրվում է, թե ինչպես է ինքը վերադառնալու տուն, տրամադրվում է, թե ինչպես է Արցախը ոտքի կանգնելու, ինչպես են եկեղեցիները այնտեղ վերականգնելու, ինչ հրաշալի բնություն ունի արցախցիները, ինչ հերոսական էություն ունեն, ինչ լավ մարդիկ են, այսինքն նրա հենց այս խաղաղության տրամադրությունը կար, որ այս ընթացքում մեզ ուղեկցում էր, բայց այսօր արդեն ընթերցելիս հայացքը փոխում է ամենայնիվ, ամրագրենք մի շատ կարևոր բան, որ մեզ արդեն հարազատ դարձավ մեր կենցաղի ծառոլիայից անբաժան արդեն Facebook-ում, ես ինքս որոշակի նաև հետազոտական մասով նայեցի, որ մեջբերվում է բանաստեղծություն, պատմվածք, վեբ, ուղղակի տարբերություն չկա, բայց բոլորը անխտիր վերլուծում են, ներկայացնում են, մեջբերում են բոլոր հատվածները, որոնց մեջ ոգե շնչող խոսք կա, երբ նաև կարելի է ողբերգական բաներ նկատել, եւ այլն, եւ այլն, եւ
Այստեղ մի շատ նուրբ էսպես հարց ծագեց ինձ մեջ, էլի երևի քո մեջ էլ ծագած կլինի, արդյոք մենք այստեղ որոշակի արժեքայնություն չենք կորցնում հանուն բովանդակության։ Մասնավորեցնեմ ասեմ խոսքս ինչի մասն է, որտեղ տես խաղության պայմաններում պատերազմից առաջ, նախընթաց 4-5 ենթադրենք ամիսներին կամ 1 տարի առաջ, գրականության մեջ որոշ գործեր կան, որոնք հա պատմամշակութային առումով էսպես գնահատում ենք, որ ստեղծել է Ռաֆայել Պատկանյանը, չգիտեմ, Ռաֆին, որոշ բան ստեղծություններ, մյուսը, բայց խաղության պայմաններում գնահատելով այդ արժեքային ամենայնիվ գեղարվեստական տեսանկյուններից դրանք մղում ենք հետին պլան։ Շատ հաճախ նաև ասում ենք, այդքան էլ արժեքավոր չեն, ժամանակ անցել է եւ այլն։ Բայց պատերազմական իրադրությունը գալիս է ասում է, հենց այս բանաստեղծությունն է քեզ այսօր պետք։ Մենք այստեղ ի՞նչ ենք անում, երբ որ սկսում ենք այդ բանաստեղծությունը կրկին մեջ բերել, բարձր գնահատել, դրա հոգեբանական կողմը հասկանում եմ, արժեքային ինչ-որ բան չեն կոչում։ Գուցե մասնագիտական առումով ես հասկանում եմ, ինչ ես ասում, զուտ գրականագիտական մասնագիտական առումով այն գործերը, որոնք գրապատմական արժեք ունեն, մենք առօրյա սովորական պայմաններում այդպես էլ գնահատում ենք եւ շատ չենք անդրադառնում, բայց փոխվում է գրականության գործառույթը, նպատակը, այսինքն ինչու ենք այդ գործերը մենք մեջ բերում, որովհետև այս պահին դրանք հստակ ոգեշնչող, ներշնչող նշանակություն ունեն, այսինքն կարևոր խնդիր են լուծում այս պահի մեջ, եւ այս դեպքում իհարկե ժամանակը, պատմությունը, ընկալումների բազմազանությունը արդեն այդքան էական չէ, մենք նպատակը դրված ցանկանում ենք ընթերցողին ասել ինչ որ բան, ասել, որ այս ժողովուրդը հերոսական էություն է ունեցել միշտ, պայքարել է միշտ, ստեղծել է այսպիսի կերպարներ, որովհետև այս պահին էլ այդ կերպարները մեզ անհրաժեշտ են, որպեսզի մենք ընկալենք, որ մենք նրանց շարավիղն ենք, շարունակությունն ենք։ Շատ լավ, բայց արդյոք սա չի նշանակում երկու բան, այ երկու կտոր, այսպես առանձնացնեմ, առաջի դեպքում սա նշանակում է, որ այնուամենայնիվ չկա այսպես բացարձակ արժեքայնության դաշտ գրականությունը գնահատելու համար, որտեղ ստացվում է այնպես, որ գրականությունը գնահատվում է ըստ իրավիճակների, եւ ըստ իրավիճակների կարող է լինել բարձրարժեք գրականություն, ցածրարժեք գրականություն, անպետ գրականություն կամ շատ պետական գրականություն։ Նույն բանը ի դեպ նաեւ օրինակ կորոնավիրուսի ընթերցողերին տեսանք, ժանտախտի կամ մյուս այդ տեսակ վեպերի հանդեպ շատ մեծ հետաքրություն, այսինքն որոշակի պատահապաշտություն է մտնում, հա, նաև ընթերցողի մեջ։ Սա մեկ։ Երկրորդը, այ երբ որ խոսեցիր, որ ահա պատերազմի օրերին գալիս են այս գրքերը, ասելու այս ոգին, այս կերպարները կան, այս ոգեշնչող ուժերը կան, ինչպես անել, որ քանի որ դա էլ է արժեքայնություն, հա, այդ արժեքայնության գաղափարախոսությունը մեր հասարակության մեջ մշտապես լինի, ոչ թե պայմանավորված լինի պատերազմական իրավիճակներով, որ աստված մի առաստ է շատ լինում։ Դա իհարկե բարդ հարց է, եւ համալիր ինչ որ հարցադրումներ դու կատարեցիր, գիտենք, որ գրականության նկատմամբ վերաբերմունքը ժամանակի ընթացքում փոխվում է, եւ ինչ որ արժեքներ կրկին վերադառնում են, երբ որ դրանց հարմար այդպես պարարտ հող է լինում, եւ նաեւ դրանց կարիքը կրկին զգացվում է։ Խաղաղ պայմաններում մենք Խաչատուրաբովյանի Վերք Հայաստանին ընթերցում ենք որպես պատմական վեպ, պատերազմական պայմաններում նրանց այնտեղ արտարածվող շատ գաղափարներ մենք ուղակի տեսնում ենք մեր կյանքում, ուղակի մենք զգում ենք, ուղակի թե ինչ է զգացել Վերք Հայաստանի հերոսը, ինչ է զգացել հերինակը, ինչու է գրել այդ ամենը։ Կարող ենք ուղղակի արձանագրել, ինձ թվում է, որ չեմ կարծում, որ պատահապաշտության խնդիր կա, այդ բառի հետ համաձայն չեմ, այլ կարծում եմ, որ կարիքի խնդիր կա, հոգևոր պահանջի խնդիր կա, իսկապես այդպիսի բաներ կարդալ, այլ ոչ թե սիրային բանաստեղծություններ, չգիտեմ, շատ անձնականացված բանաստեղծություններ, այլ կարդալ իսկապես մարդկանց համախմբող մեր ժողովրդին, մեր գրականությանը, արվեստին բնորոշ գաղափարները, նորովի շրջանառող այս տեսակ ստեղծագործություններ, այսինքն անընդհատ շրջանառողներ եւ շրջանառող եւ նորովի վերաիմաստավորել այս ամենը։ Այս տեսանկյունից չեմ կարծում, որ այս պահին գոնե խնդիր ունենք, որ չընթերցենք կամ այդպես հստակ տարբերակենք, բայց համաձայն եմ քեզ հետ, որ մենք թերևս պետք է հասկանանք եւ առանձնացնենք այս ստեղծագործություններում արտարծվող կարեւոր գաղափարները եւ մեզ համար ընդունենք դրանք եւ օգտագործենք, անդրադառնանք նաեւ խաղաղ պայմաններ բոլոր ժամանակներում, եւ այս առումով բարձր գնահատենք այդ հեղինակներին, որոնք հաճախ ասում ենք, որ ընդամենը պատմական արժեք ունեն կամ դրանց տարբեր ստեղծագործություններ, նույնքեպ Ռաֆու վեպերը, պատմա վեպերը։ Դեպիս կոպիս դա մենակ մենք չենք ասում, Վարուժանի հայտնի խոսքը կա եւ կարծիքը կա ընդհանրապես, որ ամենաարագ հնացող բանաստեղծությունները մանավանդ
իրադարձությունների բարեպատե, հա, խաղաղ զարգացման դեպքում հենց հայրենասիրական բանաստեղծություններն են եւ ինքը շատ ուրախացավ, երբ որ իրեն առիթ ընձեռվեց, ինչպես ինքն են ասում, մարտեյակի երգը գրել եւ այդ հետանոս երգերը գրել, նաեւ սիրային բանաստեղծություններ գրել։ Աստեյության ստացվում է, որ սիրային բանաստեղծություններն են, որ մշտապես, ինչպես ասում են, անմահ են եւ այսօր էլ ի դեպ օգտագործում են շատ գեղեցիկ, որովհետեւ ցավոք մեր զոհված զինվորները նաեւ երիտասարդ տղաներ էին, նաև սիրած աղջիկներ ունեին, շատերը կին, երեխաներ, եւ այդ բանաստեղծություններն էլ նախկինի պես չեն հնչում, հա, անգամ ամենաինտիմ սիրային բանաստեղծությունը վերաիմաստավորվում, վերարժևորվում է, երբ որ դա քեզ ներկայացնում է զոհված զինվորի սիրած աղջիկը կամ չգիտեմ, զոհված զինվորի կինը։ Սրանք էլ են մեկնաբանական ինչ-որ բաներ պահանջում, բայց այստեղ կուզեի մի այսպես մասնագիտական արդի շուրջ խոսենք, էլ այդ գրաքննադատ, գրականագետ, որի աշխատանքային այսպես գործառույթներից մեկը նաև գնահատողական գործառույթն է, հա, որտեվ այս օրերին, ինչպես ասում են, թնդանոթները կրակում են, բայց նաև գրիչները գրում են, համակարգիչները գրում են, եւ այս օրին զուգահեռ ստեղծում է գրականություն բնականաբար։ Ինչպես էս կարողանում սթափ գնահատել այսօր գրականությունը, եւ արդյոք պատերազմի թելադրած այս օրինաչափությունները չեն ազդում նաև քո մասնագիտական այսպես կարծիքի վրա։ Ես որպեսի քիչ առարկայական լինեմ, մի իրական օրինակ բերեմ։ Մոտ 2 ամիս առաջ մի շատ լավ գիրք էի հավանել բանաստեղծությունների, որը պատրաստում էինք հրատարակել, բայց երբ որ արդեն գիրքը պատրաստ է գնալ տպագրության եւ ես պետք է վերընթերցեմ վերջին անգամ, որպեսզի ուղարկենք տպան, բացարձակապես չհուզեց այդ գիրքը ինձ, բացարձակապես չտպավորեց այն բոլոր հնարքները, պոետական ինչ-որ կառուցակարգերը, որոնցով ես հիացել եմ 2 ամիս առաջ։ Ինչպես մնալ սթափ, հա, գրականության հանդեպ այս պայմաններում, մտածել ես։ Պետք է մնալ սթափ, պետք է բոլորի հետ միասին լինել, այսինքն այստեղ այդ մասնագիտական բան ում համար կամ ինչի համար սթափ մնա, զուտ մասնագիտությանը ինչ-որ առումով հավատարիմ լինելու, չեմ կարծում, որ մասնագետը ամբողջությամբ այդ սթափությունը կորցնում է, բայց կրկին այստեղ կարևոր է նպատակը, հրապարակման հարթակը, հրապարակողի անձը, գրողի անձը, ինչ է տալիս այդ պահին։ Բնականաբար այս պահին ինչ որ վելուծական հոդվածներ կամ գրքեր չեն գրվելու։ Էլի, այո, երբ որ Աստված դա շուտ այս ամենը ավարտվի եւ կավարտվի իհարկե, բայց մենք այդ ժամանակ արդեն այլ հայացքով կնայենք եւ ելի կվերադառնանք մասնագիտական դաշտ, բայց կկարևորենք որպես այդպես հասարակական երևույթ, որպես մտածողության ապրումների դրսևորման այդ պահի արտահայտություն, ինչպես շատ բաներ այսօր էլ տարիների հեռվից գնահատում ենք 90-ականների, չէ՞, ընթերցում ենք այդ տարիների մարդկանց կյանքի մասին, բանաստ ստեղծումներ ենք ընթերցում, որտեղ այս առաջին պատերազմի այդ ամեն ինչը կա, եւ իհարկե գնահատում ենք եւ նրանց իրենց ժամանակի մեջ, եւ նաեւ նրանց գեղարվեստական արժեքը իրենց ժամանակից դուրս, բայց ուրիշ բանի մասին եմ ես ցանկանում խոսել, հեղինակի կերպարի մասին, ասացիր այս օրերին ինչ էի ընթերցում, պատերազմից անմիջապես առաջ ընթերցում էի Վահան Տերյանի նամակները եւ մի հատված էլ Facebook-ում տեղադրեցի, թե ինչպես այս հայրենիքի ծանր ճակատագիրը, անլուծելի խնդիրները, նաև Վահագն Աթաբեկյանի բանաստեղծության դեպքում էլ ասացի, որ մտահոգականը ինչպես իրեն պահի, այ ինչի մասին գրի, գրի սիրային բանաստեղծություններ, գիտենք, օրինակ Սիամ Անթոն հրաժարվել էր եւ բացի իր թեմաները, այո, ոչ մի ուրիշ թեմայով կարծես թե չէր գրում, չէ՞, եւ Տերյանը թե ինչպես է մտահոգական բանաստեղծ մարդուն մաշում այդ ինչ որ բան չկարողանալու գիտակցությունը, արգելված թեմաների մասին, այսքան այդ թեմաներով չգրել։ Այս տեսանկյունից իհարկե մեր գրականության պատմությունը շատ օրինակներ է ցավոք տալիս, թե ինչպես քո նշածիր այն թեման, որը ամենից էսպես կենսունակն է գրականության մեջ, գրեթե դրսևորում չի ստանում, որովհետև մարդիկ չեն կարողացել ուղակի գրել դա, կամ այդ ժամանակի մեջ չեն տեսել դրա անհրաժեշտությունը։ Միքայել Նալբանդյանի ստեղծագործության մեջ գոնե մեկ սիրային բանաստեղծություն չես կարող գտնել, ասացինք Սիամ Անթոյի ստեղծագործության մեջ, Ռաֆայել Պատկանյանի ստեղծագործության մեջ, ինչպես վարվեն Արքմենիկ այս դեպքում հեղինակները։ Շատ դա շատ կարևոր խնդիր է եւ որի մասին դեռ հեռավոր 1909 թվականին կարծեմ Թումանյանը անդրադարձավ իր
հայտնի հոդվածներից մեկում մեր նոր շրջանի բանաստեղծները եւ այդ խնդիրը ինքը շատ ողբերգական դնում է եւ ընդհանրապես իսկապես ողբերգական խնդիր է հայ բանաստեղծի ճակատագիրը, հա, շահկապված իր երկրի ճակատագրի հետ։ Գրեթե բառացի մեկը մեջ բերեմ, Թումանին ասում է, ինչ է դուք կարծում եք, թե Նալբանդյանը սիրած աղջիկ չուներ, որի, չգիտեմ, ուսին գնար, հեկեկար, կամ այդ կինը իր ուսին հեկեկար եւ ինքը դա դարձներ բանաստեղծություն, կամ այն մյուսը չուներ, սմբաթ չազը չուներ, մյուսը չուներ, ասում է, բոլորն էլ ունեին սիրային կապեր, սիրային հարաբերություններ, սիրած աղջիկ եւ կանայք անգամ եւ այլն եւ այլն, բայց հայրենիքի ցավը այնքան էր ծանրացած նրանց սրտին եւ հայրենիքի ճակատագիրը այնքան էր տիրապետել իրենց, որ նրանք ուղղակի չէին կարող սիրային բանաստեղծություններ գրել եւ գրում էին բնականաբար ներբողներ ազատությանը, Ռափայել Պատկանը պետք է գրեր ռազմի երկեր, Սիամ Անթոն պետք է տարե գրեր ըստեյության այդ ամբողջ ցավագին ընթացքը, ողբերգական ընթացքը, որ մեր ժողովուրդը ապրեց այդ թվականներին, անգամ Վարուժանի, Ռուբեն Սևակի, Տերյանի պես նուրբ նրբությանը նվիրված բանաստեղծները իրենք ստիպված էին ուղղակի երբեմն զոհել իրանց այդ սիրային բանաստեղծների ստեղծման ժամանակը։ Նույնիսկ այսպիսի բան կա, չէ՞, Չարենցի շարքեր կան, Չարենցի շարքեր ունի ողջակի զվող կրակ, տես հիլա ժամեր, այնքան չեն կարողացել ձերբազատվել այդ հայրենիքի ճակատագրից, հայրենիքի ցավից, որ ստիպած են նույնիսկ այսպիսի հնարքներ կիրառել, ինտիմացնել թեման, հա, Կապուտաչա հայրենիք պոեմում Չարենցն ասում է Կապուտաչա սիրուհի համուսնանանք մենք պիտի, այսինքն ստիպված նույնիսկ այս երկու թեմաները միա զուլել են իրար, որպեսզի կարողանան ինչ-որ համապարփակ ինչ-որ բան ստանալ, բայց նորագույն ժամանակներում էլ դա գուցե սպառնում է, հա, մեր գրողներին, որտեվ հայտնի արտահայտություն կա, չէ՞, սիրտ չկա, ասենք գրելու, ստեղծագործելու եւ այլն եւ այլն, եւ դա բնականաբար կարող է հետք թողնել թեմաների, արտարտած խնդիրների եւ մնացած բաների վրա։ Այո, եւ իհարկե այս ամեն ինչը նաեւ մեզ պետք է օգնի, որպեսզի վերաիմաստավորենք, այսինքն արդեն այս ամենի միջով անցնելով կրկին փորձենք հասկանալ այս ստեղծագործությունները, գնահատել իրենց նշանակությամբ եւ ելի այնտեղ արծարծվող գաղափարների մեջ տեսնենք ավերժական մեր ժողովրդի այդ ընթացքին բնութագրական բաներ, որոնք միշտ եղել են եւ շատ ավելի լավ հասկանալ այդ հեղինակներին։ Ինչ մոռանան գանք մեր խոսակցության սկզբի այն ընդհանրացումներից մեկին ըստ էության, որ գրականության անկալումը այն ամենայնի պայմանավորված է նաեւ տվյալ ժամանակով եւ գուցե այստեղ էլ մենք կարողանանք հասկանալ եւ առանձնացնել իսկապես ուժեղ ստեղծագործությունները, ինչու, որովհետեւ այդ վերակենդանացումները այդ ստեղծագործությունների դրա իրենց ուժեղության լավագույն վկայությունն են, արժեքի լավագույն վկայությունն են։ Այո, եւ Թումանյանի օրինակը, եթե հիշենք Թումանյանի հայտնի հայնասիրական բանաստեղծությունները, այ այստեղ ինքը ողբերգության պետք է ավարտի այդ բանաստեղծությունները, թե այդուհանդերձ լավատես լինի, չէ՞, որքան կարևոր է սա, որ ծանր նկարագրում է, բայց ի վերջո միշտ գալիս է հայոց լեռներում, կանաչ լեռներում, չէ՞, գիտենք այդ ամբողջ պատմությունը ներկայացնում է իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք, չէ՞, մտավորականի կարևոր առաքելությունը, բանաստեղծի կարևոր առաքելությունը ներշնչելու, ոգեշնչելու մարդ կա, նոր հեռանկարներ բացելու, այսինքն գալիս ենք այստեղ, որ մեր այսօրվա ստեղծագործողները թեկուզ եւ ազնիվ, անկեղծ կարող են իրենց ապրումները ողբերգական այդ տպավորությունները ներկայացնել, բայց շատ կարևոր է այն գիտակցությունը, որ դու պետք է նոր հայրենիք ստեղծես, այդ է մետամորֆոզը, նկատեցի՞ք պետք է դու խաղություն կերտես, դեռևս ճիշտ ասած չեմ նկատել, որովհետև չեմ ընթերցել դեռևս այնպիսի քիչ թե շատ գեղարվեստական բարձր արժեք ոչին ոչ հարիր, հա, եւ տաղաչափական իմաստով եւ բառամթերքի իմաստով բանաստեղծություն հրապարակեց, ինչը յուրօրինակ ակնարկեր, որ այո, պատերազմի անկալումը փոխել է իմ նաև աշխարհայացքը եւ այլն եւ այլն։ Պատերազմը մեծ չարիք է եւ գրողներն էլ եւ նաեւ համաշխարհային պատերազմի առաջին, երկրորդ պատերազմների օրինակները ցույց են տալիս, որ պատերազմներից հետո մարդիկ ձգտում են ուղղակի հակապատերազմական բաներ գրել, այդ հերոսական տրամադրությունը, պատերազմի ինչ-որ առումով իդեալականացումը իր տեղը զիջում է ուղղակի ավելի սթափ գնահատականի, որ սա չարիք է եւ այլևս պետք չէ վերադառնալ դրան, համաշխարհային գրականության, հայ գրականության օրինակները ցույց են տալիս, եւ այստեղ չեն կարող ինչ-որ ուղղակի միտում տեսնել կամ ցուցադրվելու ինչ-որ ցանկություն, այլ իսկապես սթափ գնահատական, որ չարիք է, որովհետեւ զոհեր են լինում, որովհետեւ ավերածություններ են լինում եւ
մարդը, ի վերջո նորից վերադառնալ մարդու խնդրին, ինչպես ապրեսնել մարդուն, գրականության ամենակարևոր գործառույթը։ Եվ ես կարծում եմ, որ մեր պարագայում էլ այդպես կլինի, եւ արդեն երբ որ մի փոքր մենք կհեռանանք այս անմիջական իրադարձություններից եւ ապրումներից, կկարողանանք այլ կերպ եւ իհարկե վստահեմ, որ կծնվեն գեղարվեստական մեծ արժեք ունեցող ստեղծագործություններ, որոնք մենք ածված ոչ արածցե իհարկե էլի թեկուզ մի 30 տարի հետո այս տեսակ խնդիր ունենանք եւ անդրադառնանք, բայց նաեւ դասագրքերում եւ այլուր կընթերցվեն եւ կնկատառվում է այսօր օրինաչափ է, ասես ինչ որ տեղի ունենում, այո, սա օրինաչափ է, եւ նաեւ կրկին պետք է մի քիչ երևի թե հանդուրժողաբար վերաբերվել նաեւ այս տեսակ դրսեւորումներով, որովհետեւ ես համոզված եմ ամեն դեպքում, որ սրանք ազնիվ մղումներ են։ Մարդը, ստեղծագործող անհատը զգացմունքային է, շատ ակտիվ իրականության այդ ազդեցության ներքո, եւ այս պայմաններում չի նստելու եւ բառը բյուրեղացնել, ենթադրում եմ։ Այլ պետք է իրականության հակադրվեն այդ առումով, տես իհարկե, բայց ստեղծագործողները տարբեր են։ Տես մենք մեր դարասկզբի գրականության, 20-րդ դարասկզբի գրականության, հատկապես պոեզիայի գլուխ գործոստերի մեծամասնությունը ունեցել ենք հենց Եղեռնի շրջանում, Եղեռնի փոքր նախորդող շրջանում, այն իսկապես օր հասական պահերին Տերյանը գրում էր իր հանճարեղ շարքը երկիրնային, եւ որտեղ բյուրեղացել է բառը, հա, հենց քո արտահայտությունը օգտագործեմ, Չարենցենց ռազմաճակատի թամ տպավորություններով գրում էր դանդիական առասպելը, ստեղծում էր կապուտաչա հայրենիքը, հա, հետագայում ինչպես նաեւ դժգոհություններ կային, որ արցախյան պատերազմը ինչպես հակնե չի գեղարվեստականացում, չի արժևորվում, եւ որոշ ժամանակ անց, հա, մոտ 5-6 տարի անց ստեղծվեց Լևոն Խեչյանի Սերգի ծանր բզեզ վեպը։ Այսինքն բուն ընթացքի մեջ այսօր հնարավոր չէ ստեղծել արժեք, թե գրող ամեն դեպքում կզգուշանա, որովհետեւ պատերազմի պայմաններում ընկալումները ամեն վարկյան կարող են փոխվել։ Մեր նախորդ հաղորդումներից մեկում կարծես մի արտահայտություն արեցիր, որ Չարենցներ, Տերյաններ չեն կարող լինել, որովհետև երկինքն այլ է։ Չգիտեմ, երևի պետք էլ չէ լինեն, եւ գրականության մեջ էլ եւ ընկալման մեջ էլ շատ բան փոխվել է բնականաբար։ Ես շատ կուզենայի, որ այդպիսի հզոր շնչով գործեր ստեղծվեին։ Ես շատ կուզենայի, որ այդպիսի խոշոր ստեղծագործող անհատներ ունենայինք, որոնք հետագայում այդ ամենը այդպես ստեղծեին կամ գոնե 1 տարի հետո։ Բայց կտեսնենք, ես ոչինչ չեմ կարող ասել իրականում, թե ինչպիսին կլինի, կարող ենք միայն գոնե գնահատել այն, որ մարդը հեղինակը ստեղծագործելով ոչ միայն ստեղծագործման միջոցով ընթերցողի համար, այլ այդ պահին արարք է անում, որը հավատում է, որ իրականություն պետք է փոխի, արարք է անում, որպեսզի հոգեբանորեն որոշակի հանգստություն ձեռք բերի, արարք է անում, որովհետև մտածում է, որ գոնե 2-3 մարդուն դա կարող է հավատանք, հա, բոլորի անկեղծությունը հավատանք, կարող է ներշնչել ինչ-որ մի բան, ուղղակի ստեղծագործում է, որպեսզի զգա, որ ինքը կա, ներկա է եւ ինչ-որ մի բան է անում։ Զուգահեռ ընթերցենք եւ ժամանակակից եւ հայդասական գրականություն, եւ դրան գնահատենք ինչպես իրենց ժամանակի մեջ, այնպես էլ գնահատենք նաեւ այսօր։ Եվ մաղթենք այն ամենայնի, որ դրական պատերազմից հեռու ընկալումները այսուհետ մեզ ավելի շատ ուղեկցեն։